Դերասան Բենավետիսյանի կինը դիմահարդար Ձիանա Տոնոյանը հրապարակել է նորածին Դստերբիանայի հետ արված գեղեցիկ լուսանկար։ Հետևելով լուսանկարներին երևում է, որքան անուշիկ է Բիանան։ Հիշեցնենք, որ արդեն տևական ժամանակ է, ինչ նրանք ապրում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Նախ մեկնել էր Բենը, ապա ամիսներ անց նաև Ձիանան։ Մեկնելիս Բեն Ավետիսյանը նշել էր, որ ժամանակավորապես է գնում։ Ինչևէ, առաջարկում ենք դիտել վերջին շրջանում զույգի արած հրապարակումներից մի քանիսը։